Хорошо։ Դու կարկաչով զուլալ աղբյուր ես, ուր ես Ավ ցավը տանեմ, էս ինչ ա եղել։ Այ թաթա ջան, էս ավտոն ուզում եմ ծախեմ։ Հա։ Էս կողքի ավտոները գործից խփում են, հա, չի ծախվում, հա։ Էդ ինչ մտածելու բան ա, ցավը տանեմ։ Հեշտ չմտածես, հեսա տես ոնց եմ ես ծախում քո ավտոն։ Լավ է։ 100 տարի կողքից կանգնի։ Ոնց էր Գիքորի մեջ։ Էստի համեցեք։ Բալը չէ, բալը չէ։ Համբոն Գիքորին տարավ բազար։ Համեցեք էստի։ Բազար։ Բազարում ասեց ավտո չկա։ Ու սաղ մնացածը թողել մի հատ եկողը գա, դու տես ես ինչ եմ անում արդեն։ Այ օրինակ հիմա, արի նայ Աշոտ ջան, էս մեր ընկերները։ Բարև ձեզ։ Հա? Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք ավտո առնող եք? Հա? Առնող եք, թե ծախող եք? Առնող եմ, ապե։ Նաղդ առնող ես? Հա։ Նայ ես ավտոին հիմա։ Նայեց։ Նայեցիր։ Աշոտ, դու նայ այստեղ։ Ժամանակ ունես, ժամանակ, ես քեզ ասեմ ես։ Արի, արի, ախպեր ջան, արի ցավը տան։ Ուրեմն նայ, այս ավտոն։ Սկսում եմ սենց։ Ծնվել է Գերմանիայում։ Որտե՞ղ, ապե։ Գերմանիայում այս ավտոյի ծնողները պատերազմի ժամանակ գերի ինկան, գնացին Գերմանիա։ Ունտեղ ծնվեց այս ավտոն։ Հետո եկավ ստեղ։ Եկա, դու սենց մի նայի, ցավը տանեմ, այս ավտոն նենց կուկլա ավտո էր, այս ավտոն զավոդում որ սարքում էին, սաղ է կողքի ավտոները շուռ էին եկել, սրան էին նայում։ Բայց հարցը էդ չի, հիմա նայի։ Մոտորը տենում ես, այն որ ասում են V-ա ձև մոտոր, W-ա ձև մոտոր, չէ՞, սենց մոտոր։ Էսի էդ ձևը չի։ Բա ի՞նչ ա։ Էսի ամեն ձև ա։ Էսի ամեն ձև ա։ Արի, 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 արի։ Արի նայի քեզ ասեմ։ Սենց ռուլը բարձրանում, իջնում, դռները հեռակառավարման, ռեմոնտ կոնտրոլ, ռեմոնտը տեղը, ռեմոնտով, կոնտրոլնի վիստրել։ Դռները ինչ է։ Դռները հեռակ, նայ, նայ, ես հեռու եմ, չէ, դռնից։ Հələ դուռը բաց։ Բաց դուռը հələ։ Բաց, փակի, փակվավ, տեսար։ Բագաժնիկն էլ ա տենց, ուզում ես բագաժնիկն էլ ցույց տամ։ Իմ ապրես։ Ուրեմն, անցանք առաջ, որտեղ մնաց։ Նստարանները լրիվ, էս ավտոն լրիվ ռաստամոշկա արած հերիք չի, նստարանն էլ եմ ռաստամոշկա արել։ Ավտոմատ, դեմինը ավտոմատ, հետևինը Կալաշնիկով, ռույլը հիդրավլիկ, ինչ ասեմ, ABR, չէ, ABS, SRS, Mercedes, Homeless, չգիտեմ ինչ, սաղ սիստեմները աշխատում են։ Անվադողերը, անվադողերը նոր, այսինքն չմաշված, այս դողերը, էսի վարպետը այսպես մատերը դողալով սարքել է, ամեն մի սենց են արանքը մաքուր սիրուն, անվադողերը, անվահեցերը, նիկելապատ, չգիտես ինչապատ, սաղ, չինական պատ, այս ավտոն ամենամեծ ու ամենահզոր ավտոն է այս սաղ տերիտորիայի շուկաներում։ Մի րոպե, լավ ապե։ Գինը ասա։ Գինը ասա։ Մի րոպե էլի, մի րոպե։ Գինը ասա, ինչ մի րոպե։ Գինը ասա։ Թաթա։ Հա ջան։ Էդ ինչ որ ասում էիր, իմ ավտոյի մասին էիր ասում։ Հա, Աշոտ ջան։ Բայց գիտես ինչ ավտո է։ Չեմ ծախում, արա։ Չեմ ծախում։ Շնորհակալ, չեմ ծախում, ախպեր, իմ ավտոն, չէ, չեմ ծախում։ Մի րոպե, եկե ջան, մի Չեմ ծախում։ Սպասի, Ոնց չես Աշոտ։ Մի րոպե, սպասի։ Մի րոպե, մի րոպե։ Ապե առնում եմ, ընկե, սպասի, ընկե։ Աշոտ առնում է։ Մի րոպե։ Գնաց ապե։ Ճիշտ էլ արեց։ Բա տենց ավտոն տնից կհանեն։ Համեցեք։ Բարև ձեզ։ Նստեք, խնդրեմ։ Բժիշկ ջան։ Հա։ Լսում եմ ձեզ։ Հիվանդ եք։ Հիմա, հա։ Դե պարզ է, այստեղ առողջ մարդ ինչ գործ ունի, լսում եմ ձեզ, ինչ է պատահել։ Մի հուզվեք, ասեք, բժիշկ ջան։ Բժիշկ ջան, որ Հուզվում եք։ Հա։ Հա, կակազում եք։ Հա, մի հուզվեք, մի հուզվեք, լսում եմ։ Բժիշկ ջան։ Հա։ Ինչ, երկինքը։ Չէ։ Աստղերը։ Հա։ Գիշերը։ Հա, Գիշերը։ գիշեր։ Ինչ։ չեք կարողանում քնել։ Հա, չեք կարողանում քնել։ Ինչու՞։ Իսկ դեղ օգտագործել եք։ Բա ինչ, սա որը Խմում եք, չի օգնում։ Չի, չի օգնում։ Ես ձեզ մի բան ասեմ, կարող է սիրահարված եք։ Մժիշկի ամոն Սպիտակ մազեր։ Մեծ մարդ եք ուզում եք թոռը, ասել։ Թոռ ունեք։ Դե ինչ անենք։ Սերը տարիք չի հարցնում։ Բայց Ինչ ասեմ, իսկ փորձել եք պառկեք հանգիստ, աչքերը փակեք ու հաշվեք 1-ից մինչև 100-ը։ Հանգիստ կքնեք։ Բժիշկ ջան, Չի օգնում։ Փորձել եք։ Պահակ, բժիշկ։ Ահա, փորձել եք։ Պառկում եմ, Պառկում եք։ աչքերը Փակում եք։ 1, 2, հաշվում եք։ Մինչև 4-ը։ 40-ը։ Մինչև Հա։ 40-ը հաշվում եմ, լույսը բացում արա։ Ներեցեք, դուք գինեկոլոգ եք։ Չէ, բայց կարամ նայեմ։ Լավ ա։ Հա, ես եմ, ո՞վ ա։ Աշոտն ա։ Ո՞ր Աշոտը, ապե։ Խադավիկ։ Խադա։ Վայ Աշոտ ջան, էս ի՞նչ ա եղել, ապե։ Ինչի՞, ի՞նչ ա եղել։ Շատ եմ փոխվել։ Վայ, էսի մեքենան հանգ է գլխի։ Չէ, հա, մեղու էր կանգնել։ Մեղուն էր կծել ա։ Չէ, հա, պապան կթողի կծի, լապատկով ունել տավեր։ Да. Привет. Հա։ Չէ։ Դե վերջացրել է աղջի ջան, ոչ, չէ, յա, հա, կա։ Կայան ջան։ Հա ջան։ Հա։ Էս խեր է, ետ քեզնիկ չես։ Քեզ որ զանգում են 3 ժամից պակաս չես խոսում։ Իսկ ո՞նց էր մի ժամ խոսացիր։ Սխալ են ընկել, Արս ջան։ Ներեցեք, սա 5-րդ կուպեն է։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Օգնելու բան կա։ Ոչ, շնորհակալություն։ Ես ինքս ոչ հիմա չկա։ Ճիշտ ասած, երբ տոմսը առնում էի, ասում էի, տեսնես ով կլինի հետս կուպեում։ Դե երկար ճանապարհ է, գնում ես, ձանձրալի է ու շատ ուրախ եմ, շատ հաճելի է, որ դուք եք։ Եկեք ծանոթանանք։ Աշոտ։ Մարգարիտ։ Շատ հաճելի է։ Շնորհակալություն։ Պատկերացրեք, հենց այս պահին հասկացա նոստալգի բառի իսկական իմաստը։ Հիմա հարցրեք ինչու։ Ինչու՞։ Որովհետև արդեն 10 տարի, այո, 10 տարի էր գնացք չէի նստել։ Կհավատաք, ես էլ չեմ հիշում, թե վերջին անգամ երբ եմ գնացքով ճանապարհորդել։ Իսկապես։ Այո, շատ եմ սիրում։ Գնացք շատ եմ սիրում։ Դե ճանապարհ, ընկերներ, լավ կոմպանիա, խմիչք, գիտարա, երաժշտություն, նոր ծանոթություններ։ Փոքր ժամանակից դեռ սիրել եմ գնացքով միշտ ճանապարհորդել։ Բայց մի տեսակ տխուր եք երևում, հա։ Հիմա հարցրեք ինչու։ Ինչու՞։ Որովհետև հենց տնից դուրս եմ գալիս, երբեմն հազվադեպ, բայց դուրս եմ գալիս, կին եմ, երբեմն դուրս եմ գալիս ու անմիջապես ինձ մի միտք է տանջում։ Ես համոզված եմ, ոտքս տնից հենց դուրս եմ հանում, ամուսինս ինձ դավաճանում է։ Հիմա ասեմ չեք հավատա։ Ճիշտ ասած, ես էլ երբ հենց քաղաքից դուրս եմ գալիս, մտածում եմ, Աստված, երա տեսնես կինս ինձ դավաճանում ա, թե չէ։ Միշտ այս մտածմունքների մեջ եմ։ Համոզված չեք։ Դե համոզված ո՞րն ա, մտածում եմ, էլի։ Շատ իզուր։ Իսկ ես, որպես կին, իմ ներքինը, որը ինձ երբեք չի դավաճանում եւ չի խաբում, ես համոզված եմ, այդ սրիկան հենց ոտքս քաշում եմ տնից, նա ինձ դավաճանում է։ Ես մի առաջարկություն ունեմ։ Ասեք ինչ։ Ինչ կարծիքի եք։ Վրեժ չլուծենք դրանցից։ Հա, բա ինչ, արժի։ Արժի։ Իհարկե։ Լուրջ հասնում է։ Դրանց հասնում է։ Արժի, ասում եմ։ Թե որ տեսա։ Վերջ։ Վերջ։ Այս պահից սկսած որոշել եմ։ Ժամը 1 այդ կեղտոտից վրեժս պետք է լուծեմ։ Հա, ժամը 2-ին, 3-ին, 4-ին, 5-ին, 6-ին, ինչ կարծիքի եք։ Ո՞վ։ Ես։ Բանը, այդ ինքը, ճիշտ ասած, ես որ այդքան համոզված չեմ, որ ինքը ինձ դավաճանում ա, թե չէ։ Ինձ թվում ա, մի անգամ վրեժ լուծեմ ու ինձ թվում ա երեք ա։ Վարպետ ջան, բարև, ցավդ տանեմ։ Վարպետ ջան, էդի կարանք մի հատ ներկենք, ցավդ տանեմ։ Ինչի՞ չենք ներկի։ Ինչ գույն ա պետք։ Ինչ գույնի, ասեմ, վարպետ ջան, ապե ուրեմն սև չլի, սևանա գլխոր գույն ա, էլի տախոր գույն ա, չեմ սիրում։ Սպիտակ չլի, սպիտակ հենա տեղի սպիտակ էր, ալո, էս ճիշտ չէ, սպիտակը բերեի, սպիտակ ներկեի։ Կարմիր չլի, կարմիր որ տենում եմ, վարպետ ջան, ոնց ասեմ, արա ասեն ցուլի պես կոտողում են մեն բերեն։ Դեղին չլի, կանաչ չլի, գալուբոյ, վարպետ, գալուբոյ вообще չլի, մենք էդ տղեն չենք, էլի վարպետ, հանկարծ ուրիշ նամյոկներ ըտե չլի։ Մոխրագույն չլի, սեռի, էն դեպքից հետո էլ սեռի չլի, Պապի ջան, մնացածը մեռնեմ քեզի, քո ճաշակով, ինչ գույն ուզում ա, թող լի։ Վերավ, ընկեր ջան։ Ներկեմ։ Երբ կամ տանեմ, պապի ջան։ Երբ գաս, ասեմ։ Բացի երկուշաբթիից, երեքշաբթիից, չորեքշաբթիից, հինգշաբթիից, ուրբաթից, շաբաթից, մեկ էլ կիրակից, մնացած որ օրը ուզում ես արի, ես տեղ եմ։ 100 D, 200 D, 50 դոլար մստոյին, 170 վզգոյին, 400 զավոյին, ոյ մոտ է զավոյինը թթվան վրես։ Է։ Դե մեծ տրամադրություն չկա։ Գագոյնը կիսը տվիլ եմ, Է։ Բարև եզդի ախպեր։ Ասեք թե բարև, միշտ ինչ կա։ Ոչխար ունես։ Չէ։ Մենակ խալածելնիկա ու լվացքի մեքենա։ Բես ինչ արա։ Ինչ արժի։ Քո համար, ապեր։ Հա։ Ապե ջան, որ քո համար ա, ուրիշ բան չմտածես, էլի ախպիր ջան, ախպոր պես, որ քո համար ա, ճիշտն ասած, 1000 դոլար։ Այդպես գին ելնում, հա։ Ոչխարը այդպես գին ունենում, հա, տո։ Ոչխարը այդպես գին չի ունենում, հա, ախպեր։ Ապե ջան, ճիշտ ասած, ես էլ եմ իմանում, որ ոչխարը տենց գին չի ունենում։ Բայց մեռնեմ քեզ, ինձ ճիշտ հասկացի, չեմ տեղավորվում։ Այ ես փող ա պետք, ապեր, փող։ Հարևան ջան, Լևոն։ Բարև Լևոն ջան։ Բարև։ Ինչ կա։ Ապե ջան, այսօր ահագին հյուր ունենք։ Հա։ Էն հատ, էն մեծ հացանը տուր, էլի։ Ահա։ Եկուս կբերեմ կտամ։ Եղավ, եղավ, եղավ։ Հեսա մի վայրկյան սպասում։ Հա, Լևոն ջան, հացավը։ Այս լավ է, այս լավ է։ Շատ շնորհակալ եմ, Լևոն ջան։ Բաղ կբերեմ։ Անուշ ունի, անուշ ունի, հաջողություն։ Հարևան, Լևոն, Լևոն ջան, մի րոպե բացես դուռը։ Լևոն ջան, շատ շնորհակալ եմ։ Էս էլ ձեր ղազանը։ Շատ, շատ շնորհակալ եմ, խնդրեմ։ Էս ի՞նչ ա։ Էս էլ Լևոն ջան, ղազանը ձագ ա հանել։ Հաջողություն։ Շատ, շատ շնորհակալ եմ, Լևոն ջան։ Շատ Խնդրեմ, Աշոտ ջան։ Հաջողություն։ Հարևան, Լևոն։ Բարև Լևոն ջան։ Բարև, բարև։ Ինչ ա եղել։ Լևոն ջան, էն ղազանը մի հատ էլ չես տա, ցավը տանեմ։ Խնամիներս են այսօր գալի։ Տամ։ Ահա, մի ժողովուրդ։ Իրապես բաց ես Ցավը տանեմ, շատ շնորհակալ եմ։ Մե Լևոն ջան։ Էս չէ՞։ Ահա, Լևոն ջան, շատ շնորհակալ եմ։ Խնդրեմ, խնդրեմ, Աշոտ ջան։ Շատ, շատ Անուշ արեք, հաջողություն։ Բարև Լևոն ջան։ Հա, բարև։ Բարև Աշոտ ջան, բարև։ Ո՞նց ես, ախպեր։ Լավ եմ, լավ եմ, ասա դու ո՞նց ես, Աշոտ։ Լավ եմ, հարևան ջան, փառք Աստծո։ Լավ եմ։ Աշոտ։ Հա։ Հիշում ես, ես քեզ մի ամիս առաջ մի հատ ղազան էի տվել։ Ոնց չեմ հիշում, Լևոն ջան։ Դու չիմացա՞ր ղազանի պատմությունը։ Ի՞նչ ա եղել։ Չեն ասել հարևանները։ Չէ։ Չես իմացել։ Չէ։ Լևոն ջան, Լևոն ջան, լավ բան չեմ ասելու, բայց պիտի ասեմ։ Ի՞նչ ա եղել։ Ղազանը սատկեց, Լևոն ջան։ Սպասիր։ Հա։ Ղազանը սատկեց, ղազանը ո՞նց կարա սատկի, չհասկացա։ Լևոն ջան, Էդ որ Ղազանը ձագ բերեց, հավատացիր։ Էդ որ սատկեց չես հավատում, հա։ Սատկել ա, սատկել։ Վաղը չէ մյուս օրն էլ յոթն ա։ Գրեցիր, էն մեկը եղավ։ Հա, հա, Ո՞րն է։ Այս մեկը, բացի ուղտի, ինչ ուղտ է դու։ Այծի ռուսերեն տարբերակը։ 5 տա։ Բույվը։ Ոնց հավատանը, բույվը ուղտ է։ Չէ, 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 կաբան։ Կաբանը բանն է, վայրի խոզը։ Պինգվին, չէ։ Արա, այծի ռուսերեն տարբերակ։ Գտել եմ։ Գտել եմ։ Ասա։ Կազյոլ։ Կազյոլը դու ես, Դե կազյոլ։ Ախ, էս կազյոլ։ Հա։ Կազյոլ։ Մարդ էս կազյոլ։ Բավա։ Կազյոլ։ Ապրես։ Այսինքն հարց չկա, Ապրես, Ռազմիկ ջան, ինքից իմ լուծում եմ, հա։ Իլիչ, ինչ Իլիչ կա։ 5 տար, Արամ, ինչ, Արամ 4 տար։ Վլադիմ, չէ, Վլադիմիր Իլիչ։ Լենին պապին։ Արամ Իլիչ։ Էդ էլ գիտեմ, չեմ ասի։ Էլ ինչ Իլիչ կա, սպասեք, ռազ, էլ ինչ Իլիչ կա, Վլադիմիր Իլիչ, Արամ Իլիչ, Պյոտր Իլիչ։ Կարապ Իլիչ, Կարապ, Կարապ Իլիչ։ Ճիշտ է, դու էլ չասիր, կո։ Ասեք, լսում եմ, ինչ ունեք։ Ինչ ունեմ։ Ոչ, ջան, ամեն ինչ էլ ունեմ։ Տուն, տեղ, կնիկ, երեխա, թոռ ունեմ, հա, մի թոռ ունեմ, մի քաղցր, մի համով, կապույտ աչքերով, մեծ աչքերով, իսկ որ չի ասում, պապու ջան, ոնց ես, վայ, ոնց որ աշխարհը ինձ տան, մի համով, մի քաղցր։ Մի րոպե, ընկեր ջան, մի րոպե։ Ինչ գանգատ ունես։ Գանգատ, փառք Աստծո, ունեմ, բժիշկ ջան, սրտի գանգատ ունեմ։ Բժիշկ ջան, մեկ-մեկ տենց արագ ա խփում սիրտս։ Մեկ-մեկ տենց արագ ա խփում սիրտս, սիրտս, ասում եմ, այ էս մի բան չլինի, խայտառակել եմ։ Մեկ-մեկ էլ ուշադիր լսում եմ, ընդհանրապես չի խփում։ Արա, ասում եմ, էս կարող ա թողեց գնաց, կամ տեղը փոխեց, դե, ինչ կա, մեկ-մեկ էլ տենց հանգիստ, իբր ես չէի, էլի, այդ արագ ու չխփողը ես չէի, այդպես ոնց որ խաղեղ ա, ոնց որ ձեռ առնի, բժիշկ ջան։ Էդ ունեմ, սրտի գանգատ ունեմ, ուրեմն, բժիշկիս ասեմ, էս մկանների, այս մկանների գանգատ ունեմ, բժիշկ ջան, մեկ-մեկ աննենց ա ցավում, էս վզով, ուսերով աննենց ա ցավում, գիշերն էլ որ բերեմ կամ էս մի կողքից շուռ գամ այն մյուս կողքը, էդ ցավից մինչև առավոտ, նախ վեր եմ թռնում ու չեմ կարողանում մինչև առավոտ քնեմ։ Էդ ա, բժիշկ ջան, ողնաշարի ցավ ունեմ, բժիշկ ջան, այս ողնաշարի լրիվ։ Ուրեմն կանգնում եմ ցավում ա, նստում եմ ցավում ա, պառկում եմ ցավում ա, չգիտեմ ինչ անեմ, այ մատ, էս ողնաշարի ցավ ունեմ, հետո աղիքների ցավ ունեմ, մեկ-մեկ որ չի խփում էս աղիքները, էդի ցավ ա, էդի։ Հետո բժիշկ ջան, մազերի ցավ ունեմ, էս մազերի արմատները ցավում են, այ սես բանով մի րոպե էլ չի վերջացել, ականջի ցավ ունեմ, բժիշկ, ականջի ցավը գիտես, ինչ սոսկալի, ինչ սարսափելի ցավ ա։ Ասում են, էս ծննդաբերությունից դաժան ցավ ա, չգիտեմ, ես չեմ զգացել իմ քաշի վրա էս մյուսը, բայց էս մեկինը հասկում եմ, բժիշկ ջան, մի ցավ ա, մի ցավ ա, ականջս։ Աչքի ցավ ունեմ, մեկ-մեկ նստած հեռուստացույց եմ նայում, չէ՞։ Արա, անկախ ինձնից աչքերս շաշանում են, կինը, դե ես չեմ նկատում, դե կինս գալիս ասում ա, Աշոտ, էս աչքերդ ինչի շաշացավ, թե հաղորդումներից ա, թե էս հաղորդաբաններից ա, անկախ ինձանից շաշանում աչքերս, այդ աչքերի շաշանալուն եմ։ Մի րոպե, մի րոպե, ընկեր ջան, իսկ ինչ չունես։ Ախ, ինչ չունեմ, բժիշկ ջան, ասեմ, բժիշկ ջան, գլանդներ չունեմ, կույրաղիկ չունեմ, թոքից մեկը չունեմ, երիկամներ չունեմ, բժիշկս որ դու ես, ատամներ չունեմ, բոլորը մի բժիշկ ջան, էդա դրա տես ատամները, ատամ չունեմ, ու ամենակարևորը, բժիշկ ջան, որ հիմա գաս, չէ, անենց ընկերական, ոտից գլուխ, չէ, մի հատ անենց ստուգում անես, չէ, ինձ, բժիշկ ջան, գրպանս էլ մի կոպեկ փող չունեմ։ Այ հենց քո բոլոր գանգատների պատճառն էլ հենց դա ա։ Իա։ Քույրիկ ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դա։ Շատ ներողություն, քույրիկ ջան։ Ուրիշ բան չմտածես, ես Հարց ունեք տալու։ Հա։ Տվեք։ Այսօր ուրբաթ, հա։ Չէ, ինչ եք ասում, այսօր երեքշաբթի է։ Հա։ Այո։ Շնորհակալություն։ Համեցեք։ Քույրիկ ջան։ Քույրիկ ջան։ Տղա։ Էլի դուք հարց ունեք էլի։ Շատ ներողություն, էլի, քույրիկ ջան, ես կարգին մարդ եմ, բարձրագույն համար, դուք ճիշտ է, պոլիտեխնիկ եմ ավարտել, բայց որ կոլոտ եմ, տեխնիկ եմ աշխատում։ Որտեղ եք ավարտել։ Մեղմա։ Քույրիկ ջան, կարող եմ, ասենք, վաղն ա ուրբաթ։ Վայ։ Եթե այսօր երեքշաբթի ա, ո՞նց կարող ա ուրբաթ լինի, վաղը չորեքշաբթի ա։ Ֆակտիչկի տենց է, էլի։ Ամեն մեկի էլ չէ թողնում ես բառերը։ Կարծես մի քիչ հանգստանամ, կչգիտեմ որ տաքսի։ Իսկական ինձ։ Խմի, չգիտես մի խմի։ Չես խմում։ Ես երբ խմում եմ։ Քույրիկ։ Էլի դուք։ Ինչ։ Քույրիկ ջան, շատ վատ բնավորություն ունեմ։ Մի բան չիմանա, ոնց որ հիվանդ եմ, այսօր սաղ ոնց է չտա։ Դա այդ դժբախտություն ա։ Քույրիկ ջան։ Քույրիկ ջան։ Ինչ։ Կնայես, էլի ցավը տամ, զգում եմ, որ լավ բան չի ստացվում, բայց պիտի ստացվի։ Йո։ Քույրիկ։ Հա։ Կնայես էլի։ Կարող է եկել։ Ուրբաթ, քույրիկ։ Եթե այսօր երեքշաբթի է, ուրեմն վաղը չորեքշաբթի է, չէ՞։ Տրամաբանում ենք, չէ՞։ Տրամաբանում ենք։ Բա ինչ ենք անում։ Կասկածում եմ։ Ցավը մեծ է։ Եթե այսօր երեքշաբթի է եւ վաղը չորեքշաբթի, ուրեմն բնականաբար երեկ երկուշաբթի էր։ Երեկ։ Գնացիր։ Тоже мне։ Ավա գիտես, ես քո օրացույցն եմ։ Քույրիկ ջան, մեռնեմ ջանեմ։ Էս մի հարցն էլ տամ։ Սրանից հետո հարց տամ, ամոթ իրան։ Ուղղակի կնայես, էլի զգում եմ, որ շատ եմ անհանգստացնում։ Որովհետև ես ինքս անհանգիստ մարդ եմ։ Եսի ամեն հարցից առաջ այդ բանը ասում ես։ Չէ։ Վերջին հարցն է, երդվել ես։ Մամայի արև, Երդվել ես։ պապայի արև, Երդվել ես։ իր արև է։ Երդվել ես։ Հա։ Տուր։ Վերջի հարցը, սրանից հետո հարց տա, ամոթ իրան։ Ասել ես, տուր հարցդ։ Ուխ, թող ավարտեմ։ Քույրիկ ջան, վերջի հարցը, խնդրում եմ։ Քույրիկ։ Տուր հարցը։ Էլ ուրբաթ չի լինելու։ Չհասկացա այս։ Ինչ։ Ասում եմ, էլ ուրբաթ չի լինելու։ Քույրիկ, էս սիգնալիզացիան խի միացավ, քույրիկ։ Է, փառքը շատ Աստված, մեռնեմ Աստծու զորությանը, փառքը շատ մեր Աստված։ Աման։ Պարոն Գևորգ, բարով տեսա, բարի եկա, բարի տեսակ, նստի։ Այո, բարով, Նստի, բարի տեսակ, ինչպես ես։ Է, փառք Աստծու, լավ եմ, դու ինչպես ես։ Արտակարգ, այսօր տակավին բարձր տրամադրություն ունեմ։ Այսօր տունիս մեջ, պարոն Գևորգ, մեծ տոնակատարություն է։ Այսօր մեծ տոն է իմ ընտանիքիս մեջ։ Երևի, երևի, է, ինչ է եղել որ, ինչ բան մը գա։ Իհարկե կա, պարոն Գևորգ, կա։ Այսօր տունիս մեջ, պարոն Գևորգ, երեխա ծնված է, բեյբի ունեցած ենք, պարոն Գևորգ։ Աչքլուս, աչքլուս, պարոն Հակոբ։ Շնորհակալ եմ։ Առողջ երեխա մեծանան է։ Շնորհակալ եմ, պարոն Գևորգ, շնորհակալ եմ։ Մեծանան է, քեզ նման մեծ բիզնեսմեն լինի։ Օ, շնորհակալ եմ, մերսի, մերսի։ Ծնողները հպարտանան Շնորհակալ եմ։ այդ երեխայով։ Ապրես, պարոն Գևորգ, անչափ շնորհակալ եմ, անչափ, դու շատ բարի մարդ ես։ Շնորհակալ եմ։ Երեխան մեծանան է, ծնողներով հպարտանա։ Շատ շնորհակալ եմ, պարոն Գևորգ, անչափ շնորհակալ, փառք Աստծո, փառք Աստծո։ Է, պարոն Հակոբ, տղա է թե աղջիկ։ Է, ինչ ասեմ, պարոն Գևորգ, թող մեծանա, ինքը որոշե, պարոն Գևորգ։ Մտեք։ Մտեք։ Համեցեք, ո՞վ ա։ Նստեք, նստեք։ Հանգստացեք, տիկին, հանգստացեք։ Մի րոպե, մի րոպե, տիկին, ես մի հատ խմեք, հանգստացեք։ Մի րոպե հանգստացեք։ Ի՞նչ ա եղել, քույրիկ ջան։ Չեմ պատկերացնում։ 7 հոգու մոտեցել են, ասում են, պիտի բռնի պարեմ։ Ասում եմ, այ մարդ, ես պարել չգիտեմ։ Ասում են, չէ, որ չէ, պիտի պարեմ։ Ու պարեցի։ Է, հա, բայց ի՞նչ պատման կա պարելու մեջ։ Այ մարդ, չպարեցին է, բռնաբարեցին։ 7 հոգով, այ, Լավ, լավ, մի հուզվեք, ես խմեք, ես խմեք, մի հանգստացեք։ Ամոթից չեմ կարողանում ձեր աչքերի մեջ նայեմ։ Մի հուզվեք, հիմա ես կհանձնարարեմ, 7-ին էլ կբռնեն, կբերեն այստեղ։ Չէ, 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 7 հոգին պետք չի։ Մենակ երկրորդին ու հինգերորդին։ Արջան, մի հատ գիրք էի առել, «Ինչպես ապրել 100 տարի»։ Չես տեսել։ Տեսել եմ։ Ո՞ւր ա։ Վառել է։ Ինչու՞։ Մեր հետ կպած օրը 6 անգամ կարդում էր։ Է, Բուրջո ջան, ախպերս, որ դու ես, սերը ուրիշ բան ա, ուրիշ։ Ուրիշ, ուրիշ, ուրիշ։ Բա, իզուր չի ասված, Աշո ջան, սերը սուտ է, սերը բարի, սերը չի հարցնում տարի, տարի, մեծ բանաստեղծն ասել։ Այո, այո, կամ ասենք, դեղնած դաշտերին իջել է աշուն, սուր ես գալիս, այ գարուն, սերը է, սեր։ Սիրո թեման ուրիշ է։ Սերը կոնֆետին էլ ա կպնում, Ռազմիկ ջան։ Կեր, Աշո ջան, կեր։ Այ, օրինակ ես, Ռազմիկ ջան, նախքան ամուսնանալս, էս կնոջս, այո, չէի սիրում, հո չէի սիրում, այնքան էի սիրում, Ռազմիկ ջան, այնքան էի սիրում, այնքան էի սիրում, որ սենց քիչ էր մնում, սենց բռնեի ուտեի, հա, այդ էլ սիրում էի։ Բա հիմա, Աշոտ ջան։ Է, Բուրջո ջան, հիմա այնքան եմ փոշմանել, որ դրան չեմ կերել։ Ինչ եղան, է, Աշոտ ջան, ուշացան։ Դե Ջուլիկ ջան, կգան էլի, հո չեն մնալ։ Կգան, կգան, ժամը քանիսն է։ Հենա։ Եկան, Աշոտ ջան, եկան։ Բաց արա, տեսնենք ով են, այ մարդ։ Համեցեք, համեցեք։ Բարև ձեզ, Բարև բարև ձեզ։ Համեցեք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ուրախ եմ։ Պողոս։ Գևորգ։ Բարև ձեզ։ Համեցեք։ Համեցեք։ Ջուլա, շնորհակալություն։ Բարև տղա ջան։ Նստեք, նստեք։ Շնորհակալություն։ Նստեք, նստեք, խնդրում։ Նստեք։ Ճիշտ ասած, ես երեկ իմացա, չգիտեի այս մասին։ Տիկինս ասաց, որ գալու եք, ուրախ եմ։ Բարով եք եկել, ձեր ոտքը խերով լինի մեր տանը։ Դե մի տղուն մի աղջիկ է ասնում, մի աղջկան մի տղա է ասնում։ Ինչ ասեմ, փաստորեն եկել եք, որպեսզի մեր պարտեզի կոկոն վարդը պոկեք, տանեք ձեր այգին ծաղկացնեք, հա։ Չէ, ախպեր ջան, եկել ենք ձեր լավը տանենք, մեր տունը քանդենք։ Լավ ասեց։ Ինչ եք ասում, ինչ եք ասում։ Լավ է։ Իմ աղջկան որ տանեք ձեր տուն, կծաղկեցնի ձեր տունը։ Չասեք, մայրն է գովում է։ Իմ աղջիկը արտակարգ աղջիկ է, համեստ, խելոք։ Արտակարգ խմորեղեններ է թխում։ Այ, էդ մեկը շատ եմ սիրում։ Զգացվում է։ Ինչ ասեմ, կարող, ձևող։ Տանը ես համարյա գործ չեմ անում, ամեն ինչ ինքն է անում։ Էփող, թափող։ Հա, հա, ինչ էփում ա, թափում է։ Չէ, ճիշտ է ասում, տիկինս ճիշտ է ասում։ Էփող, թափող, ձեռքից ամեն ինչ գալիս է։ Դրա արած թխվածքները, ծենինոջ, բացելույ։ Նապոլեոնը։ Հա, Նապոլեոնը։ Բերանիդ մեջ ուղղակի հալվում է։ Հալվում է, ճիշտ է ասում, Նապոլեոն, նեգրի ժպիտ, խմած վիշնյա, հարբած ծիրան, չգիտեմ, արտակարգ, արտակարգ, դրա ճաշերը թխված ձեռագործն են, մենք խանութներում գրում ենք, չէ, հարգելի գնորդներ, մենք ձևում ենք, դուք տարեք տուն, ինչ ուզում եք արեք։ Պես շորեր եք կարում, պես շորեր եք կարում, ասես ուշ կտքեք։ Կյանքում, կյանքում մի հատ տղայի մատով կպած չկա։ Ճիշտ է։ Այդ թող ասի։ Կարող է իրան կպել, չգիտեմ, որ ես աղորը կողքում չեմ դա, բայց ինքը մեկին ես հաստատ գիտեմ, մատով կպած չկա, եղել այդպես նամուսով։ Ես որ հերն եմ, չէ՞, քանի տարվա հերն եմ, աչքերիս մեջ չի նայում, խոսալուց կարմրում, կանաչում, դեղում, քրտինքը տալիս, այդպես համով, հավեսով, ամաչկոտ, ինչ ասեմ, հիմա չասեք, թե հիմա այսքան գովում են իրանց երեխեքն, ուրեմն մի թերություն ունի։ Անձնավորության չմտածեք, թե չբերա, բա, չէ, пожалуйста, հենց Հմի էլ հղի ա, աղջի մեն երեխուն բերեք, բան ես մի արի։ Հա, հիմա, Աշո ջան։ Հա, տղա։ Ես տեղյակ չեմ։ Էս էլ մեր աղջիկը։ Հա, հա, դժվար տեղակալ, ինքն էլ խաբար չի։ Երեխին ինքն էլ խաբար չի։ Մեր առավոտ վեկացավ, միամիտ տղա, նայեք, տեսնեք։ Երևի գրիժա է։ Այ։ Այ։ Հա, Իվան, ինչպես ես, լավ ես, լավ ես, լավ ես, լավ, չէ, նա, գույնը տերևը, լավ ես, լավ։ Հիմա քեզ վիրահատության ենք տանում, տեղյակ ես, չէ՞։ Ահա, ասել են։ Իմիջիայլոց ասեմ, որ մեզ մոտ մի այսպիսի ավանդույթ կա։ Հիվանդին վիրահատության տանելուց առաջ մենք հարցնում ենք նրա անձնական կարծիքը, թե ինչպիսի նարկոզ է ցանկանում այն հիվանդը։ Հիմա դուք ինչպիսին եք ցանկանում, թանկ թե էժան։ Իմիջիայլոց ասեմ, որ երկուսի ժամանակ էլ լավ քնում են, ուղղակի թանկի ժամանակ ավելի խորն ես քնում, մի քիչ ուշ ես արթնանում, լինում են դեպքեր, որ ընդհանրապես չեն արթնանում, բայց սա շատ եզակի դեպք ա եղել, օրինակ իմ պրակտիկայի ընթացքում ինձ շատ քիչ է հանդիպել, ասեմ մի 120-130 դեպք հանդիպած լինի, թե չէ։ Իսկ էժանի ժամանակ շատ հանգիստ քնում են, թեթև ապտակով արթնանում է, ու ամեն ինչ լավ է։ Հիմա ո՞րն եք դուք ցանկանում, թանկ թե էժան նարկոզ։ Ապտակում եք։ Հա, դե, Իսկ ապտակ էլ ուս չի ցավում։ Դե նայած ապտակողը, ես նայած ապտակով, որ հանգիստ աչքերը բացում եմ։ Այդ դեպքում էժան։ Էժան, եղա, գրեք էժան։ Իսկ ինչպիսի նարկոզ, հայկական թե ռուսական։ Հայկական։ Հայկական։ Իմիջիայլոց բոլորը հայկական են ուզում։ Ռուսականը լավ չեմ հասկանում։ Դե լավ, սկսեցինք։ Հայկական ժողովրդական նարկոզ։ Գնաց։ Մութնանքեր ուշ է արդեն, աչիկներն են ձերբակվում, տարարիրամ, տարարիրամ, տարատիրամ, տարամ, տիրամ, տարա։ Լավիրայրամ, աչիկներն են։ Թե լավ է, քնեց, կարամ էլ կրկնել, քչի երգի։ Բժիշկ ջան, մի խփի, ցավում չի, լավ ա։ Բայց դու չես քնա։ Տարարիրամ, Բա խմելուց էլ անեք չխմես, որ մյուս առավոտ վեր կենաս, սաղ հարևանները թքեն երեսիդ։ Վերջ։ Այսօրվանից ով խմեց, օմուտ իրան։ Տղամարդ եմ, խոսքից տերն եմ։ Ռեստորան, հոթել։ Հոթելը չէ, բայց ռեստորան արժեր մտնել մի 50-50։ Որ երեկ շատ խմինք անդերը։ Բայց դե տղամարդ եմ, խոսք եմ տվել, բայց այսօրվանից չխմեմ։ Էլ ինչ տղամարդ, որ իրա իմացար խոսքի տերը չլի։ Գնացինք տղամարդ ջան, գնացինք։ Գնացինք Աշոտ աղբեր, էլ մի նայ, լավ, էլ մի նայ, որ տղամարդ ես, խոսք ես տվել, էլ խոսքի տերն եղի։ Բայց ունեցել թարշ ժամանակ խոսք տվենք էլ նայ, լավ, Ալ ինչ էլ լավ են սարքել արե կարգինը ռեստորանը։ Հալալ ա տղերքին, հալալ ա։ Դե թող սարքեն, ժողովրդի համար են սարքում, բայց իմ համար չի, որտեվ ես տղամարդ եմ ու խոսք եմ տվել, որ էլ չեմ խմել։ Շուշուտ եմ, քանի միտքս չի ծռվել։ Այլև 50 ինչ է, որ 50 գրամի համար ես սենց ինձ չէ, լավ, լավ, որ խոսք եմ տվել։ Ուզում ա 50 ըլի, ուզում ա 15 ըլի։ Էս իմ սիրած ռեստորանն ա։ Լավ ա, էլի ստե։ Լավ, երաժշտություն կա, Գայանն ա երգում է, Բեղը, Գրիշը, բանը, Վարդանը։ Լավ են։ Բայց դե ես մեկ ա չեմ խմելու։ Կարող ա գնամ նստեմ երաժշտություն լսեմ, բայց ախպեր, տղամարդ եմ, խոսքիս տերն եմ։ Լավ ռեստորան ա, ինչ ուզում ես ասա, լավ երաժշտություն, լավ հաց են տալիս, արաղը սրանց, սառը։ Բախտի տերը թաղեն։ Լավ, գնացի, գնացի։ Էս էլ են Նարեկ օջախը։ Տես տղամարդ եմ, չէ, առավոտից մի կաթիլ չեմ խմել, որովհետև տղամարդ եմ ու տղամարդ եմ, դի խոսքի տերն ալի։ Արա, բայց որ մտածում եմ, բա լավ, չարժի մի հատ տղամարդկությանս կենացը չխմեմ, արա։ Բա մի հատ չնշեմ, որ տղամարդ եմ։ Չէ։ Տղամարդկության կենացը արժի խմել։ Հա՞։ Դե հեռը նրանից կենացի խմելու։ 50 գրամ տղամարդկությանս կենացը։ Նայում եմ, նայում, թողնում եմ հեռանում։ Նայում եմ, նայում։ Կանչում եմ, կանչում, սևուկա։ Այսօր իրիկուն ի՞նչ ես անում, Ազիզ ջան։ Ախ, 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 հələ նայ Զարա, արես ճիշտ լավ աղջիկներ են։ Այ որ տես կինոների մեջ Զարա ջան, որտեղից ես այդ սիրուն սիրուն աղջիկներ բերում գցում, այ մարդ նայում ես այդ, հələ նայ, հələ նայ, հələ նայ, ոխ։ Գիշեր ցերեկ քուն Հələ նայ ինչ աղջիկներ են, հələ մի հատ նայ է։ Ուй, շատ լավ էլի, ինձ անճաշակ, անճաշակ բաներ կասես, այնտեղ որ աղջիկ։ Աղջիկը ես եմ։ Նայ, գեղեցկուհի է, գեղեցկուհի, ընտիր։ Սրա մասին խոսք չկա, բայց էդ էլ վատ չի, Զարա։ Ամա, այսքան նայում եմ, ամա, այսքան գեղեցկություն, մերս ոնց տանեց, բերեց, տվեց քեզ։ Ասես, ասես, հələ նայ։ Այս մեկ օրինակ, հələ նայ, այն նայ։ Ոխ, ոխ։ Բայց շատ ուշադիր ես, հա, տեղ նայում։ Դե կինո է նայում ենք հիմա, Զարա ջան։ Աշոտ, քովս հələ մի բան անցավ։ Հա։ Հələ ճիշտն ասա։ Հա։ Քանի անգամ ես էս ինչ կյանքում դավաճանել։ Ես, Զարա։ Այո, դու։ Ամոթ քեզ, Զարա, ես քեզ, դու քեզ ես լավ հա պիտի ճարեմ, Զարա, ես կինո եմ ասեմ սիրուս, կյանքում ծված որ նայել, արա, լավ է, Զարա։ Բայց ինչի, մեծ աչքերով ես նայում այնտեղ, լավն են, էս են, են, լավը կողքդ նստած այնտեղ ես նայում։ Արա, քեզնից լավին պիտի ճարի, Զարա։ Համաձայն եմ։ Լավ էլի, Զարա, ամոթ։ Ինձանից լավը չես ճարի, բայց Բայց աչքերդ խլվելում են վրեդ։ Իմ աչքերը ծնված օրից խլվելացող են։ Չէ, չէ, նոր սկսեցին խլվելալը։ Երա, Զարա ջան, ամոթ քեզ, Զարա ջան, ես քեզ կյանքում չեմ Աշոտ, չեմ նեղացնում։ Զարա ջան, չեմ դավաճան, Զարա, ուզում ես զորով ասա, ես չեմ դավաճանել, Զարա ջան, քեզ դավաճանել կլինի, ի՞նչ է դա պակաս, մի բան էլ ավել ա, Զարա ջան, ես ո՞նց ես թույլ կտամ, չէ, արա, ինձ ամոթ քեզ, որ դու ինձ կասկածում ես, իմ էս անմեղությունը, Զարա, դու վերածում ես ու Բայց դե ուղղակի մտքովս անցավ։ Չէ, Զարա, Ճիշտը ուզում եմ իմանամ, հələ Զարա, ճիշտը ասա։ Ոչ մի անգամ էլ չեմ դավաճանել։ Ճիշտը ասա։ Պահը եկել ա, Աշոտ։ Հիմա շատ լուրջ խոսակցություն ա։ Իրա, հա։ Ճիշտն ասա։ Դու ինձ քանի անգամ ես դավաճանել, ես չեմ նեղանա։ Պահը եղել ա, եկել ա, դու պետք է ինձ ասես։ Մամայի արեք ձեռը։ Աշոտ, աչքերիս մեջ նայի ու ճիշտ ասա։ Քանի անգամ ես ինձ դավաճանա։ Ես ճիշտ եմ ասում, չեմ նեղանա։ Մամայի արև։ Ով նեղացել է։ Պապայի արև։ Դաժե քո արև։ Իմ արև, Սառա։ Այո, քո արև ու դաժե իմ արև։ Երեխեքի արև։ Երեխեքի արև էլ չեմ նեղանա։ Զառա, ով նեղանա, շան տղա է։ Հա, չեմ նեղանա, չէ, չեմ նեղանա, մենակ ճիշտն ասա, քանի անգամ ես ինձ դավաճանել, Աշոտ։ Սո, դու ուժեղ աղջիկ ես, չէ, Սառա, չէ՞։ Ես շատ պինդ աղջիկ եմ, ավելի շատ, քան դաժե մտածում ես։ Տղամարդ ես, չէ՞։ Տղամարդ աղջիկ ես, չէ՞, Զառա։ Տղամարդը տղամարդ չեմ, կին եմ, բայց դե կդիմանամ։ Ճիշտը ասա։ Քանի անգամ ես ինձ դավաճանել, Աշոտ։ Չես նեղանա, չէ՞։ Դե չեմ նեղանա, Աշոտ, կմորթես, էլի, ասա։ Պահը եկել ա, պետք է ասես, Աշոտ։ Քանի անգամ ես դու ինձ էս կյանքում դավաճանել։ Ես քեզ կյանքում չեմ դավաճանել, Զառա, բայց որ շատ ես ստիպում, ասեմ։ Ուրեմն 1, 2, 3, 4, 4, 4, Զառա, որ դու ես 5, 6, դու 7-ն ես։ 10։ Մի րոպե, Զառա ջան։ 14, 15, 16, Սառա ջան, իտամո էսա, կարող եմ մեկ երկուսին մոռացած եմ, բայց հիմնականում էսա Սերոժիկիս արել։ Շատ շնորհակալ եմ։ Արեթի կարի։ Աջան։ Մառոժն կառնես։ Մառոժն ես ուզում։ Հա։ Այո, ջան։ Հա, մառոժն եմ ուզում։ Ուտես։ Հա։ Այսինքն պիտք է։ Հա։ Լավ, ես մտածել, Արու ջան։ Հա։ Բայց ախր շուք է, կարող եմ ասել, հիվանդանալ։ Չէ, չէ, հիվանդանում։ Տենց, հա, Արու ջան։ Այդ տղա կպած ուզում ես, հա։ Լավ, Արու ջան։ Առնի։ Привет. Пока. Արի, Արութիկ ջան։ Արի։ Արի, Արութիկ ջան։ Այ պապ։ Հա։ Մի հատ պիվա կառնես։ Պիվա, Արութիկ ջան։ Հայ տղա, բա մառոժնի վրա պիվա կխմեն։ Ջեյրանս դու ես, արևուտ ղուրբան, օրոր շորովան ես գալիս մանգալուտ ղուրբան, ջեյրանս դու։ Բրավո։ Բրավո, քույրիկ ջան, արտակարգ էր։ Կներեք, մենակ է երգում էի, էլի բարև ձեզ։ Ինչով կարող եմ օգտակար լինել։ Քրիկ ջան, հարմար նվեր եմ էլի ման գալիս։ Հարմար նվեր, կնոջ, տղամարդու, երեխայի։ Կնոջ, կնոջ։ Կնոջ համար։ Հա, ներեցեք։ Գիտեք, ինչ ասես մենք ունենք, ինչ տեսականի ասես մենք ունենք, նայեք ինչ սերվիսներն ունենք, թեյի, սուրճի, ճաշի, ամեն տեսակի բաներ։ Գիտեք, ինչ գներ են մեզ մոտ, մատչելի բոլորի համար, եւ բոլորը գալիս այստեղից են գնումներ կատարում։ Գիտեք, մեզ մոտից ովքեր են գնումներ կատարում, եկեք մոտիկ ասեմ, որ մարդ չլսի։ Լավ է։ Պատկերացնում եք, պատկերացնում եք, եւ ոչ միայն իրենք, իրենց բոլոր ազգ ու բարեկամությունը, ամեն, նույնիսկ արտասահմանից գալիս են մեր մոտ են գնումներ կատարում։ Ամեն տեսականի ունենք, ամեն ինչ ունենք, ոչ մի բանի պակաս չունենք։ Հերթը իրար է ուտում, չեք պատկերացնում ինչ է կատարվում։ Լավ, լավ, քույրիկ ջան, ես ամենը հասկացա, բայց ուրեմն կնոջս ծնունդն է, քույրիկ ջան, նա տենց հարմար նվեր եմ էլի ուզում։ Կնոջդ։ Պատկերացնում եմ ինչ հաճելի կին ունեք։ Շնորհակալ եմ։ Գիտեք ինչ, եթե դուք ոչ մի բան չեք հավանում, իրեն բերեք։ Իրան բերեմ։ Իրեն, իրեն։ Ես այդքան փող չունեմ, քույրիկ ջան։ Մամա ջան, ուր կերտաս, մամա ջան, ուր կերտաս։ Գնա, մամա ջան, մամա ջան, ուր կերտաս։ Ուր կերտաս, ուր, գնա, գնա, իմ ճանճված մայրիկը։ Տես ինձ սիրտը չի տանի, չի կրնա ես։ Միշտ խորը կտանի։ Ուր կերտաս։ Գնաց, ուր կերտաս, մի գնա, մայրիկ ջան, ուր կերտաս։ Միսն էլ չեն կարել։ Ոչ միսն են կարել, ոչ ձուկն են կարել, ոչ լուսամուտներն են։ Կուզես կայտառակ, մա գնա, մամա ջան, Այ թողեք մաման կենտրոնանա, վայ։ Տախտակի վրա խունակ չի տանում, կադոդել եմ ջան, խունակ չի տանում։ Տախտակի վրա խունակ չի տանում, սախպե ջան, աբրի ազևը դաբրի պազե կդաբրի աբրի։ Ես ֆիկումը պստել այ քեզ պատ։ Խելերեք, ախպե ջան, խելերեք, խելերեք, ախպե ջան, ես վաստակավոր քոր եմ, հեչ բան չեմ տեսնի։ Արդեն 3 տարի եղավ, հեչ բան չեմ տեսնի։ Ես չի տեսնածս եղել է Սանտա Բարբարայի 1247-րդ սենյակ։ Խելերեք, ախպե ջան, փող տվեք, փող տվեք, կամ էլ եկեք կողքս նստեք, ստեղ աթոռին, պատմեք էդ 3 տարվա չտեսածս սենյակները։ Աբրիս ախպե ջան, արի նստի պատմե, էդ ինչ կեղնի։ Չես պատմեմ, դե քնամ, էդ իմ կասկդ, աբրի, աբրի արևդ, աբրիս, տնիս տաղկիս ախպե ջան, աբրիս։ Ժողովուրդ ջան, ես ի տնե քոդ եմ, փող տվեք, քանի ի տնե խուլ չեմ տադե, ժողովուրդ ջան։ Աբրիս ախպե ջան, մերսի, մերսի, շնորհակալ եմ, ախպե ջան, աբրիս։ Ժողովուրդ ջան, հայտարարություն։ Կորցրել եմ տեսողությունս, գտնողի խոստանամ գոնա, ու տեղ տեսա իրանից հատով պատկով փող պիտի վերցնեմ։ Աբրի կերեխեք ջան, ջան, աբրի կերեխեք ջան։ Խելերեք, խելերեք, ժողովուրդ ջան, խելերեք։ Ես բանիս բուն իմաստով չտեսնեմ, հեչ բան չեմ տեսնի, ժողովուրդ ջան, խելերեք, փող տվեք, ժողովուրդ, ժողովուրդ ջան, խելերեք։ Յա, Շատ կտա ես, ի՞նչ կուտաս։ Գետինը մտնես դու, գետին չես ամեն, չես իկ բադա, էլ կուտաս ընդի։ Հակու կապիտ նայեմ, դերի դետ մալադի տրաշկա, սոտևուն նայեմ։ Ես սոտևել եմ, է։ Դիստյովկա давай ստից, դեդե։ Տեղը։ Գցել եք քղի։ Դերասանություն չունես, գիտես։ Իշկանոր դուն ես քողի, երկու կանել ես եմ քող։ Ուտավել եք կրակդ կելնի։ Բայց հոպա ջան, կես, մե վազգյալը, էլի հոպա ջան, մե վազգյալը, էլի։ Հոպա։ Ինչ։ Ես աստեղ վեշտի նստող քոդինգը փոխարինեմ, էլի։ Գնաս կը։ Հա, ես, թե ես вообще քոդ չեմ, հոպա։ Ես լավ եմ, հոպա ջան, հա, լավ եմ։ Լալ ես, դե լալ էլ մնա, լալուշ։ Ինքը, դա խորաստինքը։ Жила у бабуси два весёлых гуси. Один серый, другой белый. Два весёлых гуся. Աղջիկա, վայ, էս հարսս մաքուր նկարիչ է։ Յա, նկարիչ, յա։ Օ, երկու Էն օրը, ուղայ, պատի վերա, այնպես մեծ ճանճը մեր նկարել, իշխոր իսկական։ Տղես է գիտեր, թե պատին մախ էր զարգած։ Եկավ նկարը կախեց պատին, ետ դառնալու չլա, նկարի եկել է մեկ եղավ։ Հարսդին, հարսդին։ Հələ դու թորից տեսնիս։ Այնպես կնկարի, ազզում պես կնկարի, քեզ պատկերացնել։ Ու շատ պատվիս կմատու։ Жили у бабуси один серый, другой белый. Два весёлых гуся. Բարև ձեզի, Գուգուշին կարելի է։ Գուգուշ զբաղված է։ Իսկ ո՞վ է խոսացողը։ Տղա ջան, մաման տունն էլ է, մամային տուր հեռախոսը։ Դե մաման ասել է զբաղված։ Ձեր տան մեծերից մարդ կա։ Մեր հարևան։ Հələ տուր իրան։ Չեմ կրնա, ինքն էլ է զբաղված։ Տղա ջան, բացի հարևանից էլ ուրիշ մարդ չկա։ Կա, միլիցա ձաձան։ Հա, տղա ջան, միլիցա ձաձային տուր, հա։ Չեմ կրնա, միլիցա ձաձան էլ է զբաղված։ Տղա ջան, էլ ով կա։ Շտապ օգնությունը։ Հələ մի հատ էլ բժիշկ ձաձային տուր հələ։ Չեմ կրնա, բժիշկ ձաձան էլ է զբաղված։ Տղա ջան, կրնա պաժառունիկ էլ կա ձեր տունը։ Դե տուր պաժառունիկ ձաձային։ Դե չեմ կրնա, պաժառունիկ ձաձան էլ է զբաղված։ Չհասկցա, էդ իշկերն որ զբաղված են։ Դասասացերի էլի, հենց իմ անկուկան։ Յո, խչես աշկերտ քսել ես։ Օ, զարկան աստու, Մաքս Ֆակտեր դուշ ես քսե, հա։ Ուշքում միտքը Մաքսերին ես տվել։ Հələ մադամ հարցերը դե չես կատղե։ Չես կատղե։ Ինչ է եղել։ Ինչ պիտի եղնի։ Տղես այսօր գնաց նպաստը ստանալու։ Չտվեցին։ Քավայ, ինչ է խչի։ Տղես ասել էր, ես 5 հատ երեխա ունիմ։ Ինչի՞ չեք տա։ Հա, ապե ինչ էին ասել իրանք։ Ինչ պիտի ասեին, ասել են, ինչ ես այդպես հերթով իրար հետևից շարե, կերևա երեխա շատ կսիրես։ Հա, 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 հա։ Տղես էլ։ Ինչ էր ասել։ Հա, իմ տղեսը, չէ՞։ Հա։ Ասել է, ես երեխա ընդհանրապես չեմ սիրել։ Ես կսիրեմ երեխա ունենալու պրոցեսը։ Այո, բարև ձեզ, տիկին, բարև ձեզ։ Ինչպես է չեմ հիշում, ինչպես է ձեր ամուսինը։ Արդեն լավ է, արդեն լավ է, այո։ Հիշում եք, մի ժամանակ նա ասում էր, որ ինքը Եկատերինա Վտարոյան է, իսկ հիմա առաջխաղացումն արդեն ակնհայտ է։ Նա ասում է, որ ինքը Պյոտր Պերվին է։ Եղա, խերըմներ, էքսնագի կեստե։ Ազինյան, ազինյան, հազի ջան, հազի ջան, քեզ համար ինչ կա, տղաս, դե նստել ես կերերների հետ կխոսաս, ցեզ, անդեղ դուսը ինչ կկատարվի, ինչ։ Խինարներից մեկը սպիտակ կարիճով ասֆալտի վրա ասես ուղիղ գիծը վեր քաշել, ձեր ով ես գծի տակով կանցնի 5000 դրամ իրանն է։ Իսկ այդ վրայի ցեխ ու չամուռը։ Աշխատանքային հետևանքներ։ 5000 դրամը քեզ համար փող չէ։ Ինձ համար փող է։ Չաշխատեի, չերթայի, չանցնեի, չերեի։ Ամոթ է, ամոթ, ամոթ է, շնչարյան, ամոթ է։ Խելարի, քիչեր մուրատ կատարած։ Փող էլի 5000 դրամ է։ 5000, 5000, 5000, 5000, 5000։ Sex bomb, sex bomb, you're not my sex bomb. Իսկան կարավոր ընկերը։ Կան կարավոր ընկեր, ինձ վինախանձի։ Ապրիս, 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 ապրիս։ Կան կարավոր ընկեր, ինձ վինախանձի։ Ժամն է եկել արդեն 7:40, Կզի, ես էլ կզեմ, կզի, կզի, կզեմ, կզի, մտիր դե, մտիր, բժիշկ։ Բայց գիտես, ես տեղում չեմ, ես չկա։ Չէ, բժիշկ, գայլի կզեմ, բժիշկ, բաբազի, բաբազի։ Սա։ Թշնամիները մեզ հետապնդում են, բժիշկ։ Այ, լսեցի՞ր։ Ես քեզի շատ կարևոր բան պետք է ասեմ, բժիշկ։ Ասա, ասա։ Հանգստներիս մեջը կտոր աճի։ Յա։ Ահա։ Հո, էլի։ Տարօրինակ է։ Բա տարօրինակ չէ, բժիշկ։ Ես բազուկ էի հանել։ Ես հəmi ընկել եմ, բժիշկ։ Ընկել ես։ Հապա։ Թախաներ ես։ Յա, չէ։ Թախաներ, հա։ Յա։ Հա, հա։ Ժամիկ ջան։ Հəս ընկել եմ, բժիշկ։ Քո կհաների, յա։ Դու ես քանդիր, բժիշկ։ Երեխեքիս հոգը բժիշկ։ Այստեղ։ Վերքից կդիր։ Վերքից, վերքից կդիր։ Օ, եղջի ջան, այդ պապիլոզը քիչ քաշե, էլի քիչ քաշե։ Յա, ինչ-որ պարավոզ եղնիս, տնաշեն։ Միսա, միսա, քույրիկ ջան։ Բա չես ասի, ինչ է եղել։ Քա, ինչ է եղել։ Այ, որ իմանաս, չէ։ Հա։ Էս մեր հարևան Վարտուշը շատ տարօրինակ կնիկ է։ Քա Վարտուշը։ Բա, Հո։ Ոյ, ես որ հարցնեմ աղջի, Հա։ խո չես մրսի, խո հիվանդ չես։ Ամեն առավոտ բարնասի բժիշկը կելնի ու ձեր տան են կերտա։ Հավայ, Բա, բժիշկը ղջի։ Ինչ սավ։ Ինչ պետք է։ Սավ ուրեմն ձեր տունը պատերազմ է, որ ամեն առավոտ բարնասի ֆորտուշկից գեներալը կելնի կերտա։ Վայ, քողը միս։ Ախ! Անե, կսե թե երեխա եմ, բայց մինչև աչքդ կբացես, փակես, եկա մարդիկ են։ Քեզի ով կսե, Հազիկյան, աչքերը դանդաղ փակես, բացես որ։ Դե, դե լավ հանակներ ա, էլի։ Դե հարևանից տեղ են, ջահել, ղագին, կուլտուրական, դաստիարակված տղա է, բայց դվորնիկ է, հա։ Շատ դժվար գործ է, չէ՞։ Ահա որ դժվար է։ Ահա որ դժվար է։ Կամազի պատ բռնեցի, թե ողնի է։ Սաղ օրը, աջ ձախ, աջ ձախ, աջ ձախ։ Ազիկյան, դաստիարակված եղնելը հələ դի քիչ է։ Երեկ Եգյանս մեր տունն էր։ Ինձ կսե, քեռի, դու գիտես որ ես որ մեծացա, ուրիշի քրդինքով դի փող աշխատում։ Չհասկացա, ինչ է, ուրիշի քրդինքով փող պիտի աշխատի։ Բա ես էլ չհասկացա։ Սաղ գիշեր չքնա, նստել եմ մտածեմ, թե դի ինչ է պիտի աշխատի։ Բարլսի նոր գլխի ինգա։ Կուզե պառնոյի դիրեկտոր դառնա։ Ծո, սուս էլի, սուս։ Հիմիկվա ջահելությունը вообще առաջ է անցել։ Էն օրը մի հատ պրակտիկանտ ունենք, չէ՞։ Եկել է սպես կենե։ Ընկեր Հազիկյան, կուզես բառիս բուն իմաստով օդից փող սարքեմ։ Օդից։ Հա, ծո, սու ինչ կենես դի, օդից փող ինչ կստեղծես։ Սպես կենե, հիմի կերտամ հիվանդի մոտ, կսեմ փող տուր։ Չտվիս, կիսնարոդը կփագեմ։ Ահա, չեղավ օդից փող։ Այ, ջահելությունը, բե մենք էինք, տնաշեն, նստած ու մտածենք, կտե այ մի լավ սորվինք, մեծանանք, կոսմոնավտ դառնանք, թռնենք։ Ուր։ Կոսմոս, տիեզերք, լուսին։ Իսկ հիմիկվաները կսեն որ մեծացանք, բանկի կառավարիչ կդառնանք ու կթռնենք։ Ու՞ր։ Կարևոր չէ, այդ ցավը տալիմ, կարևորը թռնելն է, Հա, թռնելը։ Էդիկ մեր ազգի բնորոշ հատկանիշներից մեկը։ Էդիկ այդպես պապական բերն է, բերան է եկել է, քելե։ Քելե, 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 ապխոդը սկսվավ, քելե, քելե, քելե։ Առաջիկա Քուր ջան, ինչ ես տեղ, տոլ սպասե, հələ սպասե, էդի, տոլ չի եկած տեղ, սպասե, բժիշկ, այ բժիշկ ջան, էս ինչ խաբար ես, դու չեմ ասել, այ չի եկած ինչ սուս, Սեճարյան, վիրահատության համար ամեն ինչ պատրաստ է։ Տո բժիշկ Ազիկյան, էս առողջ մարդ է, մտի ինչ ապե, բացի, տոլ սպասել է, ոչ համը տալի, էս առողջ մարդ է, բժիշկ Ազիկյան, Հələ սուս, ձերդ կդե, չխոսաս, չխոսաս, ձերդ կդե, չխոսես, ձերդ, թմրաքուր։ Տո թմրաքուր է, տո թմրա ինչ, Քուր, քուր, ես քո հիվանդանոց որ նայեմ, երեխեքը սովից կմեռնին, Զեկ։ Յա։ Ազիկյան ջան, ամեն ինչ պատրաստ է, արխեին կրնաս է դիլիմ, դիլիմ կդր։ Սկսեցինք, էս մասկեքն է դեմքերից կացնեք, որ օպերացիան հաջող չանցնի, ես ձեզի չճանչեմ, հա։ Էդի տակից եք եկել։ Այ տղա, քեզ հետ կդե, թմրաքուր։ Աստված, Աստված, էս մեր սեղանինը շատ չհամար է։ Թող չհամար է։ Չհամար է, հարկը շատ է, Տեր Աստված, շատ չհամար է։ Անուշ, Անուշ, Անուշ։ Հասիկյան, ինչ եղավ։ Էս ինչ է, Մաքուր բժշկական սպիրտ է։ Մի բան խմող տղա ենք։ Մաքուր բժշկական սպիրտ է։ Հա, մաքուր բժշկական է։ Հետը կտոր դիմիդրոլ զարգեի։ Շուտս կդրամ։ Հասիկյան ջան, դիմիդրոլը պահել եմ։ Հայգետ, Ձերը։ Դիմիդրոլը պահել եմ տոնորերին։ Հա, դե լավ, հիվանդի ցարուն վերցրեք, ես էլի մաքուր ոչինչ եմ քամ։ Հա, դու գնա, Հասիկյան ջան, մենք մես հարուն վերցրեք, որ մես արխեին, ուրեմն, աղջիկներ ջան, քանի որ բժիշկը կարգադրեց, մենք հմի վերցնում ենք այս անձնավորության հարունը։ Հարուն տվող չկա։ Տա դու ինչ գիտես, մամս է կսեր չեմ տա, բայց մեզ տվա, որ մե հաշկը լալեն, մեկը խնդալեն, հայ, հայ, հələ դի բերնիտի, ես ինչ ա դու մեզ կուտասուր, ահա, ահա, թևը տուստեղ, շատ լավ է, ահա, էֆեկտորեն դե, հələ բանկեն էլ, բանկեն։ Հանգիստ, աղբե ջան, դու հանգիստ մնա, արունը դսպես լավ կուկա, շատ լավ, ահա։ Այսպես բոր, բոր տանենք, բան ցնենք, ինչ եղի, հանգիստ, յա, էս ինչ կեղի, էս ինչ կատարվի, հանգիստ, հանգիստ այդտեղ, սպասե, չենք վերջացրել, արունը չենք վերջացրել, վերջացրել, հանգիստ, բերանը չի բացես։ Ախ, ես ինչ կանել, արունը որ ես տնաշինը։ Արունը վերցրիք։ Եկար, Հազիկյան։ Բա ինչ երեցիք։ Արմինե, ուրա, վերցրել ես։ Իա։ Վայ։ Չեքարյա, հետ է։ Վայ։ Հա, Արոնը, աղջիկներ, էսիկ 2 լիտր։ Էսիկ էլ 3 լիտր 200 գրամ։ Ընդամենը էս մարդը 5 լիտր 200 գրամ արուն ունի։ Տղա ջան, տղա ջան։ Իա, ինչ։ Դու շուտյալյա։ Հա, ինչ։ Դու շուտյալյա։ Իա, ինչ։ Էսի տեսել։ Ինչ։ Էսի տեսել։ Դու էսի տեսել։ Մե հիմա Հա, չէ, փրկել։ Ընդամենը արուն վերցրի։ Կապտուկը մյուսի չենք հասցնել փրկել։ Էսի տեսել։ Հասե ջան, արուն եմ վերցրել։ Ես այս պայմաններում աշխատել չեմ կրել։ Ես այս տղուն խեմ կարող։ Տղա ջան, ես մի տուն կերտամ։ Ես այս պայմաններում չեմ կրել աշխատել։ Ես տուն կերտամ։ Մինչև գործը դստեղ չփորձելուց, ոտը տուն կտանուց, տուն կերտամ։ Ես տուն կերտամ։ Փրկեք, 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 ես մի տուն կերտամ։ Խցի ջան, երեկ տելևիզորով։ Բայց մի հաղորդում էր, պես մի հաղորդում էր։ Հա։ Ինչ հաղորդում։ Պես հաղորդում էր, խցի, տղես բերե անտենա է դրել, մեր կրեշը, սպուտնիկովի։ Բա, սպես ֆռտնենք, ֆռտնենք ու բռնենք կանալը։ Բա, պես մի հետաքրքիր հաղորդումն է, ֆրանսերեն էր։ Յո։ Բա, ֆրանսերեն չգիտես։ Բա, pour les Français, mon amour։ Բա, բա, այդ հաղորդումը նայես, նստած նայեմ գ, ցույց կու տան թե խցի։ Գիտությունը ինչքան է զարգացել հմի։ Բա, երկիր մեռնի։ Սպես կսե ուրեմն։ Կնկտիկ հմի կրնան մեր կյանքիդ արհեստական ճամփով երեխա ունենան։ Քայ։ Հəbə, սպրիչով կսարքեն այդ երեխուն։ Հəbə, Ինչ կխոսի։ Սեն պես հեշտ օրավ, թամ թազա ընտիր ձև է։ Հա, բայց դի կսեմ որ ազիզ ջան, հին ձևը իմ դուրս սաղի չատկու կար։ Հմի կրնան մեզ էլ սարքեն։ Չէ։ This is CNN. Բարև ձեզ։ Եթերում CNN չէ, լրատվական Իրանից դուրս ծրագիրն է, ու ձեր դիմաց նստած եմ ես, Գավրագիտուն Պետրոսյանը։ Մշակութային նորություններ։ Ինչպես մենք տեղեկացանք ոչ ստապ աղբյուրներից, Արամ Ասատրյանը Ամերիկայում գաղտնի հանդիպումներ է ունենում Դեմի Մուրի հետ։ Ու պրիչոմ այնքան գաղտնի, որ այդ հանդիպումների մասին դաժե Դեմի Մուրը խաբար չէ։ Այս լուրը ճշտելու համար մենք փորձեցինք կապնվել հենց Արամ Ասատրյանի հետ։ Ալո Արամ, դուք մեզ լսում եք։ Բարև ձեզ, ձեր ցավը տանեմ։ Ես հիմա տանը չեմ, ախպերս, մեր ախպոր հարսանիքին քեֆ ենք անում ու ուրախանում։ Դրա համար ձեզ հետ հիմա խոսում է իմ Սամ-Սիմե ատվետչիկը։ Եթե ինձ բան ունեք ասելու, թողեք ձեր ասելիքը իմ ատվետչիկի զվուկավոյ սիգնալից հետո։ Ինքը ատվիչա է։ Ժան ախպերս։ Շնորհակալություն, մենք դեռ կփորձենք կապվել հայ ազգի Ջոն Լենոն Արամ Ասատրյանի հետ։ Շարունակում ենք CNN չէ լրատվական Իրանից դուրս ծրագիրը։ Այսօր մեր Հայաստանի Հանրապետության կառավարությունը հրավիրել էր մամլո ասուլիս։ Հիմա մենք ուղիղ կապի մեջ ենք ասուլիսի դռան ծակից նայող մեր սեփական, կարելի ասել անձնական օգտագործման թղթակից Օյինբազ Շուխուրջյանի հետ։ Խնդրեմ Օյինբազ։ Շնորհակալություն Գավրագիտուն։ Այսօր Հայաստանի Հանրապետության նախարարները անցկացրին մամլո ասուլիս «Տնտեսությունը պետք է լինի տնտեսող» անվան տակ։ Ահա մասնավորապես ինչ ասաց գյուղատնտեսության նախարարը։ Մեր ցորենը խիա քիչ։ Մի րոպե, այստեղ գրված է։ Մեր ցորենը խիա քիչ։ Քիչ ա, որտեւ ցանելու տեղ չկա։ Իսկ ինչու ցանելու տեղ չկա, որտեւ շատ տարածքներ զբաղեցվում են պանթեոնները, այսինքն գերեզմանոցները, ընկերներ։ Դրա համար առաջարկում եմ տարածքները տնտեսելու համար հանգուցյալներին թաղել կանգնած, ասենց ուղիղ։ Ո՞վ ա կողմ։ Անցավ միաձայն։ Անտառագործության նախարար։ Անտառները կտրում տանում են։ Ինչու՞։ Փայտից դագաղներ են սարքում։ Փայտը պետք է տնտեսել։ համար էլ նախորդ նախարարի պես ես առաջարկում եմ հանգուցյալներին թաղել կանգնած վիճակում և ցելոֆանի մեջ փաթաթված։ Ո՞վ ա կողմ, հա՞։ Բոլորը, բոլորը, բա որ ասում էի։ Քաղաքաշինության նախարար։ Ուր ա գնում մեր գրանիտը։ Մեր գրանիտը և բազալտը գնում ա մեր հանգուցյալների շիրմաքարերը և տապանաքարերը և արձանները կառուցելու համար։ Ես, ինչպես նախորդ նախարարները, առաջարկում եմ, ընկերներ, ուշադիր կարդում եմ առաջարկը, ուրեմն, ընկերներ, առաջարկում եմ հանգուցյալներին թաղել կանգնած, ցելոֆանով փաթաթած ու մինչև գոտկատեղը դուրսը անկեզ արձան, ո՞վ ա կողմ։ Անցավ միաձայն։ Խեղճ հանգուցյալներ։ Գունավոր մետալուրգիայի նախարար։ Ուր ա գնում երկաթը։ Հանգուցյալների բոլորը ցանկապատելու համար։ Պետք ա խնայել այդ երկաթը։ Ինչպես նախորդ նախարարը, այդպես էլ ես առաջարկում եմ հանգուցյալներին թաղել կանգնած, ցելոֆանով փաթաթված, մինչև գոտկատեղը դուրս և ձեռք ձեռքի բռնած։ Ալո, մի բուռ ազգ ենք, բա իրար ձեռք ձեռք չբռնենք, ո՞վ ա կողմ։ Անցավ միաձայնը, տենց։ Դե ինչ, ինչպես ասում են, սաղին լոդոյով ավտոկ խաղա, մեզ էլ խելառ։ Օյինբաշ Շուխուրջյան, հատուկ, կներեք, դիտմամբ Գավրագիտունի համար։ А мы любили, а мы могли. Ես բուջուր ես, բուջուր բարակտարա, դարձել եմ ես մեր չաստի պստիկ պապան, ախ երջան շատ մոլորել չաստի ճամպան, տանում են դուս հորալիս չերես ղապան, ախ երջան շատ մոլորել չաստի ճամպան, տանում են դուս հորալիս չերես ղապան, պստիկ պապան գնում է հայոց բանակ, հետն էլ տանում մի սուլտանակ, պստիկ պապան գնում է հայոց բանակ, հետն էլ տանում մի սուլտանակ։ Բարև ձեզ, տեսուչ տեսուչյան։ Բարև ձեզ։ Վարորդ, վարորդյան, ախպեր ջան։ Ինչու եք մեքենան արագ վարում, վարորդյան։ Վայ, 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 չես պատկերացնի, սա գիշեր չէի քնի։ Կմտածեի ինչ արագ-արագ երթամ, հասցնեմ էդ տղու 500 դրամը տամ իրան։ Հանգիստ, հանգիստ։ Հանգիստ, հանգիստ, պարոն տանկիստ, այդպես եկել չեմ, ինչ որ ավել ա, տղուս կուտամ։ Ինչ է։ Որտեղ են ձեր մեքենայի համարները։ Համարները։ Հա, հա, համարները։ Համար չկա, բայց դու բանի տեղ մի դի, ես անգիր, բերանացի գիտեմ։ Կուզես դե ասես, աչքերս փակ ասեմ քեզ, 14, 14, 2։ Հանգիստ։ Հերվից կա։ Վարորդյան, ներկայացրեք ձեր վարորդական փողերը։ Ադիկ, բայց ինչու՞։ Դեբիլ ես։ Լսեք, ներկայացրեք ձեր վարորդական իրավունքները։ Հա, չգիտեմ ինչու, գիտենամ։ Պրավեքդ, պրավեքդ ուր ա։ Հա, պրավեն ինչ է, գիտենամ կներկայացնեմ ինչ կուզես։ Հանգիստ, հաստատ դեբիլ է։ Լսեք, այսպիսի փոքրիկ, քառակուսի, քո նկարով բան է։ Փոքր քառակուսի։ Ներկայացրեք։ Իմ նկարս է վերին։ Հա։ Վայ, հələ մի րոպե սպասել։ Ահա։ Դե հաստատեցիք, իմ նկարս է վերին է։ Պահո։ Լավն է, չէ՞։ Հա, էլի։ Այ մարդ, Որ կայսիկ ես, ինչու չես ասում, հա։ Ասիր էլի։ Ստաղի խո չեմ ասե, կամ չենամ, է։ Որտեղ մենք բավական պես մենք կայսնիկ ենք եղել։ Մամս, պապս, հերս, մերս։ Դե լավ, բարի ճանապարհ, բարի ճանապարհ, կարող ես գնալ։ Հա։ Հա, գնացեք, գնացեք։ Այ մարդ, ուր գնում ես, էս օրգաններից պրծում չկա։ Դե գնացեք, բարի ճանապարհ, կոլեգա։ Պատուհանդ բաց արա, մարմար մարմինը տեսնեմ, արտաս Եկ լի լցված սև-սև աչքերդ մեռնեմ։ Յո։ Չկծարկվիմ։ Ինչի՞։ Ինչը կծարկիմ, կմեռնիմ, կմեռնիմ, կմեռնիմ։ Եվ, ինչի՞։ Էլ չեմ դիմանա։ Ինչ եղավ էլի քեզի։ Թազա հարսը, Հա։ երեկ մեկ, այսօր երկուս։ Հայրդ է մկաննա ծաղոր մարմնի մասին կերկե։ Հա դե երեխա աղջիկ է, թող երգե էլի, բա։ Բայց ինչի՞, ամոթ է, ամոթ է, գոնե մե մարմին մել ունենա, գոնե մե դեմքը մել ունենա, էն օրը գնացի ու մտա իրար հայրու առունքը, գնացի եկա, գնացի եկա, գնացի եկա, շուն տեղ չկրեց, շուն տեղ։ Հա, մամայիս էր բռնացել եք կզծներգը։ Վայ, Հա? վայ, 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 վայ։ Վայ, վայ։ Վայ, ցերեկ նոր դեմս կերնի, չէ, տան մեջը։ Է։ Սաղ գիշեր չեմ քնի։ Յա։ Ես Ինչ եղավ։ Մամա ջան, մամա ջան, մամա ջան, հայրիկ ջան, Ինչ եղավ։ Աղջիկ ջան, Դու կարող ինչ եղավ։ Ինչ եղավ, բալա ջան։ Հայրիկ ջան։ Հա։ Առավոտյան։ Հա։ Արշալույսին զարթնացա։ Հա։ Կանգնած հայրու դիմաց վարսերս կհարդարեի։ Հա։ Սպես թակ, թակ կհարդարեի վարսերս։ Վարսերն ինչ է։ Գիտեմ, մարմնի մաս կեղնի։ Հա։ Իխ։ Գրող։ Հայրիկ ջան։ Հա։ Այդ ժամանակ Հա։ մի հատ սպես փափուկ, Ահա։ երկար, բանը մեկավ ու սպես մտավ ոտների սարանքը։ Լեղապատր եղա շունչս կտրավ։ Ինչ էր, բալա ջան։ Սկան պոչ ուներ։ Ազիզ ջան, դիք պոչով չի եղել։ Իմուգի։ Այ, բախեցել երեխեն։ Վայ, վայ, ինչ կերնի։ Դա մուգ էր, միանգամից սեր մուգ էր։ Հա։ Կտրակի մախեր է։ Կես ժամ գեղարվեստորեն կբացատրե։ Կլորեր, պոլոզեր, տապակեր, չգիտեմ ինչ էր։ Թող միանգամից սեր մուգ էր։ Իմ էրանցս տուն այդպես բաներ չկարի։ Ինչ ողկը փուրջուլուկ եղավ, ստեղծել դու մեծ լավ Ես մկներից վախենամ։ Վայ, բախտատերը թաղեմ։ Սաղ տնով, մե մուգը չարժենք։ Բարի լսի, քաղցրիկ Աստված, դու մեր տանջված, ջարդ ու խուրդ եղած, դատարկ ու ննգած մեր ազգին հասնիս, հա։ Այ լույս, Վարսո ջան։ Ես ինչ գործ ունեի, գայ հասնեի ստե։ Վայ մեզի էս վիճակին հասցնող ծաղկցկիս հա, ծաղկ շաբիկ հագնիս, ջրերն էլի նսպես վրայից է դեր տալ հա։ Աղջի, չկսեմ բարի լույս, good morning։ Մորը ցավակատան պատերը բլեր, հերդ վեդրոն ցեմեն չճարելով ուսիլիտերեր հա։ Աղջի, աղջի լը խելքի արի, յա։ Ես քեզ կսեմ good morning, բարի լուսի։ Յա, էդում հետ ես պորնիկ։ Աղջի, գերին է մտնիս, գերին է, կսեմ good morning, բարի լուս։ Յա, առավոտ կանուխ խել ըրել ես, դու քեզի նստել ես ու խո օրատակեն ես։ Ախ, ախ, քույրիկ ջան։ Վարսո ջան, յա, մի աղջի։ Աման, աման։ Հայրենիքէս հեռացել եմ։ Իսկ պանդուխտի մտուն չունիմ։ Վայ, իշխան ջան, ջիգար ջան։ Սա ես։ Հəցի թողիր մենակ գնացիր, անաստված Իշխան ջան։ Լաց, լաց, լաց։ Սիրուն Իշխան ջան։ Լաց, լաց։ Բոյով Իշխան ջան։ Բոյով։ Յո։ Խելքից անող Իշխան ջան, կայֆի կտոր Իշխան ջան, գրոսնի Իշխան։ Ասա, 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 աղջի ջան, քո Իշխանը քեզի համար կխեղդես, հա։ Քեզի համար կխեղդես, կդորում քեզի խնայել է, ջահել ես, երիտասարդ ես։ Վայ Իշխան ջան, ջիգար ջան, մենք հələ նոր բդիրա։ Աղջի, ամոթ է, այդպես բաներ մի խոսա, իա։ Կուշտ եմ սիրեիք Իշխան ջան, ջանս էիք, ջանս էիք Իշխան ջան, ես հատուկ քեզի համար ելա եկա Ռուսաստան Իշխան ջան, դու ըսի հողին աժանացար Իշխան ջան, տոմսը թանկ էր, հայատը թաղինք Իշխան։ Աղջի ջան, հանգստացի, հանգստացի, ջահել ես, հələ երիտասարդ ես, հələ պիտի կյանք քաշես։ Համել ազիզ ջան, քո Իշխանը քեզ հիմա կխեղդեր, քեզ հիմա կխեղդեր։ Իմ էդ բլած բերան հանդեշան պես չէր, իմ մարդուս պես չէր։ Եկավ հասավ ստեղ Ռուսաստանները, ընձի թողեց գնաց գրաժդանկա առավ Ռոսիայի։ Ինչ է թե ես տարին մի անգամ եմ։ Աղջի ջան, էս օրորն, էս օրորն, այ կարիշ տղա, կարիշ տղա։ Իշխանի պրտուճը պերանդ էր։ Կայնիս նստիս, միսը թափի օծքորը թափի, ծակի, ծակի, ծակ, ծակ, ծակի կակնիս, ճայը վրա դելի ներտան։ Այ կարիշ տղա, կարիշ տղա։ Միսա, միսա քույրիկ ջան, էս անդեր հողը ախր շատ բարենպաստ հող է, ով տամոժնին անցավ էս կողմ։ Ոտքը դրավ, չէ՞, կմոռնա տուն, կնիկ, երեխա, հավատք, հայրենիք, ամիշները կառնին ու ազատ անկախ կընկտած հետևից կընկնին։ Ճիշտ կսես, ճիշտ կսես։ Տղես, մաքուր մոր փորն ենք, եղջի ջան։ Իա։ Առավոտ կեշտա, իրգուն կուկա, առավոտ կեշտա, իրգուն կուկա, առավոտ կեշտա, իրգուն կուկա։ Հում աղջիկների հետ կեշտա, հում ավտոներով կեշտա, ինչ կերնե, ինչ կերնե, չգիտեմ։ Գիտեմ, որ իր լջահամբերեն թաբլեն կեշտա։ Այ, ասա, ասա, քույրիկ ջան, բե փչացածների հակածը օրա տեսնիս, է։ Կես մատ դեմը, մի մատ հետևը։ Պորտերներ բաց։ Պաստիկ եմ կկզին, չէ՞։ Սաղ սերվիզը կերևա։ Սերվիզը սեր միտքս ընկավ։ Երեկ աղջկատ տեսա։ Այդպես երկու մատ յուբկա էր հաշկե։ Դու տեսնողներից ես։ Գիշերը ոստիկանությամբ տուն բերեցին։ Քավայ։ Police station-ով։ Ես լուսամուտից այսպես ամեն իրգուն գնայեմ, չէ՞։ Սեցի հետով ինչ եղե։ Սեցին դիս գրս, գրս, բանը, սանամա պիչ։ Իա։ Բը, սի աղջի ջան, դիք սանամի պիջը չէ։ Ադիք վարսոյի պիջը։ Ես տեսնում, ես սաղոր նայեմ գլուսամուտից։ Նորել։ Ինչ ասեցի իր։ Սեցի, աղջի, խուլ ես, չես լսե, թերմաշանդեր, ուրդեղ օրյան ձեռը դու չի լսե։ Ռսե են ասեմ, հարցրեցի, ինչ է եղե։ Սպես կենե, սասետ կուիզնասիլվլվլվլի։ Բա։ Հա, քույրիկ ջան, նասիլկով ներս բերեցին։ Նորել կհարցնե, մա, ամա, կարող է պատահի, օրը ցերեկով փողոցի մեջտեղը աղջիկան բռնեն ու։ Ինչ ասիր։ Է, ինչ ասեի։ Ասեի, որ մեռնեմ կյանքի, չա դե լավ հնարավոր է։ Հա, մոռացել ես, հա, հիշողության կորուստ ունես, սկլերոզ ես։ Մոռացել օրա 43 թվին զավոդմ գերմանացի քեզի ինչ օրը գցեց, չես հիշե՞։ Ուղիղ մեր շաբաթը մազը զիկա են գճվայիր ու քսեիր ախտում գախտում քերմայոր հիշես կղճի, մոռացել է։ Կրիշը իրա ֆայտոնով տուն բերա։ Կրիշը։ Իա։ Աղջի, խանդելու վախտ ես գտե, չես էլ ամչեն, ահա։ Վրես հալ չէր մնացե, մուխը պնչներիցս կելներ, ինչ որ դեպոյի պարավոս։ Լավ, լավ, ադի քեջ, ադի քեջ, ադի քեջ։ Լսե, հարսդ գրաժդանստը հանեց։ Ամենով, բեժվի յուբկով, կերտա կուկա, կուկա կերտա, կուկա կերտա, մեջտեղը հեչ բան չկա։ Հավայ։ Բա։ Յա, քնեները քնած էլ, հավայ։ Մինչև կոֆեն պաստել չտանիս, ընիկ տեղից չի ելնի։ Բա մարդն էլ պոչը շան պես դեմը թափ տալով ուխա ժիվատ կենե։ Բա, Պաստելի մեջ կուզե, հա, Հա, պաստելի մեջ։ Մենք ենք հարիֆ, որ պաստելից դուրս էլ կուզե։ Սա քույրիկ ջան, մենակը դի կուզե։ Սիմյոնովին կուզե։ Քավայ։ Ամարետոյին կուզե։ Լելցինին կուզե։ Երեկ գիշեր սոտվիով կխոսար, ես լսեցի։ Սիրտը Պյոտրին է ուզել։ Սա գիշեր փախսեց ու փախսեց, փախսեց ու փախսեց։ Մալադեց Պյոտր։ Լավ որ փախսելով է պրձե։ Չէ, բա մեր հարսի պես շաբաթը մեկ տանին կաբրտի։ Հəbə, լավ, ես ելնիմ երթամ վռազ եմ, ազես ջան, բիզի եմ, դե երեխեքն էզ արթնան։ Հəbə, երթամ զավթրիկ տամ։ Էդ մի րոպե, էդ ինչ բիզի ես, էդ ինչ գործ է։ Խցի ջան, ընկերս, թազա, boyfriend-ս։ Այ քո անգլերենը, իմ էլ ռուսերենը։ Ընձի Հավայի է հրավիրել։ Հավայ։ Հəbə, չերտամ, չտամ։ Մարդը մարդու բարեկամն է, մեռնիմ կյանքիդ։ Հել, Աղջի։ Ինչ եկը։ Ախր սև է։ Ի, դու էլ բանի հետևես, աղջի ջան։ Սև, սպիտակ, մոխրագույնով, աչային է դու տուր։ Եղավ, ես էլ ա։ Գնացի, ազիզ ջան։ Goodbye. Goodbye, Bye bye, ազիզ ջան։ Goodbye. Գնա։ Լավ, քեզ մա տրոր։ Աչայինը, իշխանը, որ կու կար լուսամուտի պատի տակը կանգներուկ սեր։ Մամ ջան, մամ ջան, թորիդ ղուրբան, հե, սաղ սուտ է, հայ վաթան, հայ հող, ուր կուզես գնա, հայրենի հող, մագնիսի պես կձգե, կքաշե իրան, զուլումդ բլի աշխարհ։ Յա, եկար, արի։ Հա, Արի, կնա։ Գնացի կոֆե աղացը բերեցի։ Տնաշենները ամիսը մեր տարել են ու չեն բերել։ Անցի, անցի նստի, կամաց, կամաց։ Է, քեզի ինչ ասեմ։ Ընչի կուդաս օրը մեկ կգնիս հետևներից որ երիտասարդից կաս, հե։ Փու, ոնց մարդը սուր։ Ինչ է, մարդ։ Ես էլ ընձ համար ստեղ նստել եմ կնիկ, դարդ լամիշկ է։ Հա։ Կսեմ տղամարդ նոր տղամարդ է, գիշերն իրան բրի իսկական տղամարդ ես գամ։ Ահա։ Թե չէ ինչ որ ավտոյի մեջ է, ակումուլյատոր դրած է ունի, բայց կոնտակտները միացրած չէ։ Ինչի հայրո ջան, կոնտակտներ որ տեղների սկեներ օրա։ Խոդի կգնես, թե չէ, մի րոպե մետո յա սվեչը կթրջեր, յա մատորդ կմարես։ Ինչ ժամանակ կնիկ ուրիշ էր, է, գոնե տարին մի անգամ խոպան կերտայինք։ Ռուս կնգտանց մոտը տեղասմոտր կասնի։ Էս 15 տարի է տեղասմոտրի երեսով է տեսել։ Լսել ա, հայրո ջան, լսել ա։ Հայաստանի մեջ է, ընձի հեչ դավաճանած կաս։ Ասեմ։ Ասա, ասա, ռիսկով ասա, հայրո ջան, ասա։ Թակ մի անգամ։ Օ, վա, Իա, իա, իա։ Քա ինչ եղավ, կնի։ Իա, ես ազնվորեն ես, ինչ եղավ։ Ախր հենց էդ մի հատը Հա։ կրնար մեզի այսօր պետք գար։ Ես էլ կսեմ կնիկ, վայ դե ելնի մեր տան բժշկի, էն գոտկատեղից վար բժիշկն որ կա, Հա, հա, հա։ երթամ իրա մոտ։ Հա, հայրո ջան։ Կսեն որ ինքը շատ օգուտ կա։ Հա, գնա, գնա հայրո ջան, գնա։ Էլ հենց հմ էլ գնա։ Շատ Էլ հենց հմ էլ այսօրվա գործը հեկուսված։ Ապես։ Գնա, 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 գնա հայրո ջան։ Նայ, լավ խաբար բերես, հայրո ջան, եղավ, գնա։ Գնա։ Մանրամասն ուսումնասիրի, հայրո ջան։ Մի րոպե։ Ո՞վ է։ Բարև, տղա ջան։ Սեքսի։ Հա, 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 ես եմ, հայրիկ ջան, համեցեք։ Համեցեք, հա, հա, կարելի է, համեցեք, նստեք։ Եկա, հավաս։ Խնդրեմ։ Նստի։ Նստեք, իհարկե, նստեք։ Ինչ բողոք ունեք, հայրիկ ջան։ Ինձի ազգանունդ մի հատ հաշտես։ Գրգռյան։ Այ, Գրգռյան ջան։ Ապրի արևը, զորանաս, ձլիս, ծաղկիս, Գրգռյան ջան, սաղ կյանքդ գրգռված։ Մերսի, մերսի, հայրիկ ջան, ասեք, լսեմ։ Իսկ եղջերս, աղա ջան, լրացավ իմ 87 ամյակը։ Էս վերջերս է, հայրիկ ջան։ Մի 5 տարի առաջ։ Հա, պատկերացրես, բալա ջան, կնկաս ծոցը նոր կմտնիմ էս քանի օր է, չէ՞։ Հանգեշտներից ես էսպես սվիստոկի ձայն կլսեմ։ Սվիստոկի ձայն։ Ախ, սվիստոկի ձայն կլսեմ։ Հայրիկ, դուք քանի տարեկան եք։ 87։ 87։ Բա ինչ, ուզում էիք բուռն ծափահարություններ լսել, հա։ Այո, սվիստոկ էիք լսել։ Գրգռյան ջան, երանի ջահել օրերի, բուռն ծափահարություններ կար, շնորհակալություն է կհայտնեին չհաշված, սպես աղաչելով, պաղատելով դիմս կու գայ, ձեռքերս կպաչեին, կսեին, լավ լավ տեղերը մեկ 15 անգամ կրկնել։ 15։ Հա։ Լավ էլ առողջություն ես ունեցել։ Հա, ալա։ Լավ, հայրիկ ջան, ձեր պրոբլեմը ինձ ծանոթ է։ Հա։ Ձեր պրոբլեմին կարող է օգնել միայն Հա։ Վիագրան, խնդրեմ։ Իսկ Վիագրան ի՞նչ է, բալա ջան։ Սրանք տաբլետկաներ են, հայրիկ ջան։ Հա։ Գիշերը պառկելուց առաջ մի տաբլետկա այս Վիագրայից խմեք, և ձեզ դարձյալ կզգաք 30 տարեկանի պես։ Հա։ Բուռն ծափահարություններ, բրավո, լավ լավ տեղեր։ Մի տաբլետկա։ Հա, մի տաբլետկեն հերիք է, գիշերը պառկելուց առաջ մի տաբլետկա Վիագրա խմեք և պրոբլեմ չի լինի։ Օրագա, մեկ հատ։ Հա, հայրիկ ջան, էլ չգաս էստեղ հաստես։ Հա։ Ես մի երկու օրից կգամ իմանամ արդյունքները, հա։ Դու կգաս։ Իհարկե։ Ապրի արևը, բալա ջան։ Դու մեր տան տեղը գիտես։ Գիտեմ, գիտեմ։ Ապրի, գիտի, ապրի, Այս ի՞նչ տաբլետկեք են, հայրո ջան։ Կնիկ, բժիշկ Գրգռյանը տվավ։ Հա։ Սավ օրական մեկ տաբլետկե կխմես, Հա։ գիշերը մատորդ կսկսի աշխատել։ Հələ բռնեցեք։ Ասից պես, ասից պես։ Յա։ Հա, կեցիլը։ Հնչի մեր տաբլետկեն չորսը մասի, բաժնի նոր մե մասը խմիր, է։ Ուխոյ, այսօր կուզեմ քեզի մենակ պատժեմ։ Հա, պատժել կուզես, հա, կարող այլ անդա, Կկերի։ Չկաս։ Տանը մարդ չկա։ Հայրո ջան, բալա ջան, ստեղ եմ, կա, կա։ Ստեղ եմ, բալա ջան, արի։ Կարելի է։ Արի, արի, բալա ջան, արի, արի, արի։ Այ։ Մայրիկ, ես բժիշկն եմ, Գրգռյանը, վարպետ Հայրոն ձեզ ասած պետք է լինի։ Հա, Հա։ ըսել է, ըսել է։ Վարպետ Հայրոն տանն է։ Վարպետ Հայրոն, մեռավ, բալա ջան։ Մեռավ։ Հա, մեռավ, բալա ջան, մեռավ։ Ինչի՞ց մեռավ։ Ինքը քու մոտ եկել չէ։ Հա։ Որ դուրս ելներ օրա, օրը մե տաբլետկե մե տվածը տեղից խմե։ Հա։ Երեկ իր գունը հայրոս լրիվ պաշկեն լցեց, խմեց ու մեռավ։ Լրիվ պաշկեն։ Այ, այ, այ։ Ինչի՞ց մեռավ, պերեդոզիրովկից։ Չէ, բալա ջան, ուրախությունից։ Հա, Ժոր։ Մենակ գիտենա Ժորջան ուրտեղ ենք, իշտեղ ենք։ Բաղնիկ, ես ու Ալոդը։ Կիստուկ է։ Ինչ վալու։ Ճիշտ դու էլի։ Վարդ է որ է դու։ Վերես ջուր գցած։ Ժորիկը բարևել քեզի։ Որ Ժորիկը։ Բոլուղը։ Դու էլ իրա բարևել։ Բոլուղ կիստուկը բարևել քեզի։ Ա, լա, ա, Ժոր ջան, եղա լավ ապե։ Հետո կտեսնեմ, давай։ Կսես է, ինչ բաղնիկ է, This is America, է։ Oh, this is America։ Էս էլ բաղնիկ է, էս էլ ջակուզի է, հավնել ես։ Ես հայեր որ բան չեն հավնի։ Սիկ վատ բաղնիկ է այդ տղա։ Հա, այսօրից լավ բաղնիկ կա։ Դու չգիտես։ Կերտաս, կլողցնեն, կխմցնեն, կկերցնեն, ավտոյով տուն կբերեն, քաշ, 200 դոլարը նախ թանեն կուտան ու թողնին կերտան։ Դու տես բանի չկա, ախպա, ուրիշ տեղ չխոսես։ Կա, երեկ կնիկս էր գնացել։ Կա, այսօր էլ պետք է երթա։ Ի։ Հապա։ Հայաստանի քաղաքներից կա մեկ քաղաքը Մուրադ, որի մարդիկը կան էլ շատ չեն ու գիտեն իրար սա, որի անունը լսելիս անկախ քեզնից կշտաս, կխնդաս, կուրխենաս ու էլ դժվար կմոռանաս իմ քաղաքի կատակներն ու ռեկորդները մարդկանց։ Ու եթե դու այցելես քաղաքը իմ տարիներ անց, փոխված կեղնի քաղաքը իմ իր արտաքին տեսքով, այդ չի փոխվի երբեք իրա հոգով ու սրտով։ Ասում են արագ կորչում է ձևում տարիներս, անցնի թող թեկուզ ևս 1000 տարի։ Քոնն են բոլոր երգերս, քոնն են իմ երազներս, իմ հարազատ, իմ սիրելի Գյումրի։ Քոնն են բոլոր երգերս, քոնն են իմ երազներս, իմ հարազատ, իմ սիրելի Գյումրի։ Ժպտա անհոգ և ապրիր երկար, թող սպիանան բևեռը քո հին վերքերի, և թող լսվի ծիծաղն ամենուր անդադար, իմ հարազատ, իմ սիրելի Գյումրի։ Մարդկանց իմ քաղաքի ճանճենգը անունները լսելիս բոլոր մի գուրջի թող ջրեր խաչի խելացակի, որոնց մասին անեկդոտներ պատմող միշտեր կճարվի, իմ քաղաքի մարդկանց մասին դեռ շատ ու շատ կգրվի։ Ու թող քաղաքը իմ տեսել է փորձատեր կամաց-կամաց կերնի ոտքի ու կտեսնի դեռ լավ օրեր, ու թող շատերը հեռացել են իրանից ուրիշ տեղ, հաստատ թե օրը երբ դու կանում ախի գտնի նստել։ Գնում ենք հաճախ, բայց քեզ ենք թողնում սրտերս, ու հետ դառնալով ընկնում ենք քո գիրկը բարի։ Քոնն են բոլոր երգերս, քոնն են իմ երազներս, իմ հարազատ, իմ սիրելի Գյումրի։ Քոնն են բոլոր երգերս,